Բարև ձեզ, սիրելի բաժանորդներ, այսօր նոր օր է սկսվել, եթե չեմ սխալվում, այսօր ամսի, հիմա ասեմ ամսի քանիսն է, ամսի 26-ն է, սկսում եմ նոր վլոգ նկարել, չգիտեմ քանի օր է տևելու, այս կնկարեմ, առաջին հաճախորդից արդեն, վերջացրեցի, կդնեմ այստեղ, կտեսնեք հիմա ինչ գեղեցիկ եղունգներ ստացանք, ստեմպինգ արեցինք և այս գույն ադրիկոկոյի նոր գույներից շատ գեղեցիկ է ստացվում, այստեղ կամերան մի քիչ մուքացույց տալիս, բայց ինք հետ քան էլ մուք չի, և արեցինք այս երկու ստեմպինգը այսպես, այս երկուսը աշնանային հետպես տերևներ, ստեմպին տիլակը սա է, շատ լավն է ինքը և շատ մատչելի է, օգտագործում եմ սա, սովորական բանկային քարտեջկայով եմ մաքրում և սովորական սկոչ ու շատ սովորական հասարակ շտամպ, որը ոչ ֆիրմա ունի, ոչ մի բան, ուղղակի չգիտեմ դաժե որտեղից եմ գնել. Այդպես, սա էլ ստեմպինգներիս բլակնոտնա, այդքան էլ շատ չունեմ, բայց դե բավականա, դնենք տեղ ասա, եթե հետաքրքիր կլինի, առանձին կարող եմ նկարել, ինչպիսի նկարներ ունեմ, այսպես, հիմա այս նորն էլ կդնենք, անցած վլոգում տեսակ, որ պատվիրել էի, նոր տարվա արդեն, այսպես, իստվում է մի հատը հերիք է, չգիտեմ, մի գուցե հետաքրքիր ինչ-որ մի բան տեսնեմ գնեմ, բայց իստվում է չեմ գնի, սա էլ տեղը որ ենք էս տեղ, ոյ, նույնիսկ երկու հատ վրա, այսպես, շատ գեղեցիկ նուրբ պատիլներ են, սա էլ ես տեղ, սկզբից որոշել էինք անենք երկու հատ այսպես պալոսկա սրանցից, այս սրանցից միատ լայն, միատ նեղ, հետո հաճախորդս տեսավ այս դիզայնը, որը հես վերջերս եմ նկարել, և այդպես էլ արեցինք երկու տերևով, ենպես որ հաշվի առակմատն արդարներ ճան, որ կարել է այսպես դիզայններները նկարել, և իհարկե բլուշ չեքին գումար, էլ ավելի մեծ գումար, ու այսպես հիմա հավաք եմ սեղանս, Մարինան պետք ագա, գնանք խանութ, և գնանք տուն, որովհետև երեկոյան ունեմ նաև հաճախորդ, ու վերջ, տեսնենք ինչ ենք նկարել, ու կնկարենք արդյոք, թե ոչ, եթե ոչ, ապա մյուս օրերից կնկարեմ, չգիտեմ, տեսնենք. Այսպիսի գեղեցի գեղունգներ ստացանք, ինչպես ցույց տվեցի ստեմպինգ ենք արել, ստվում է շատ գեղեցիկ է. Քանի որ սպասում եմ Մարինային, որոշեցի փորձեմ այս նոր ստեմպինգի լաքերը, և տեսնենք, և միանգամից պլաստինը կփորձեմ, չգիտեմ ոնց եմ կադրում այդպես այդտեղ երևում, ինչ-որ, այնք շատ լավ տոպում է, ֆոկուս չի անում, հիմա այսպես, սա ոսկե գույնը մուկ գույների վրա շատ գեղեցիկ կլինի, և վատը չի պլաստինկը,
Տեսեք ինքը ինչքան խորն է նկարած, որ նույնիսկ անձեռոցիկը փչացրեց, ծակեց, այսինքն շատ լավ է, երբ որ ստեմպինգի պլաստինկան լավ խորն է նկարները։ Լավ, հիմա մի բան էլ փորձենք աղձաթագուն գույնով, ուր աղձաթագույնը։ Շատ լավ է տպում։ Շատ չոտկի տպում է ինքը։ Ահա, հիմա մի հատ էլ կարմիրը փորձեմ ու վերջ։ Շատ ընտիր տպում է։ Ինպես որ կարող եք պատվիրել, եթե պետք է կարող եմ արտիկուլ թողնել, իհարկե ոչ էստեղ, էստեղ չեմ կարող թողնել։ Այդքան շատ գույներ չունեմ ստեմպինգի, ունենք 3 հատ ընդհանրապես գույն, հիմա արդեն և 3 հատ էլ այսպիսի գելային ստեմպինգի համար, բայց չեմ սիրում իրենց, ավելի լավ է այս մանիկյուր տեսակը օգտագործել, ավելի չոտկի ու արագ է ստացվում։ Կպատվիրեմ մի քանի գույներ ևս և վերջ երևի։ Հիմա մաքրեմ ստեմպինգը, պլաստինը մաքրեմ և տեսնենք Մարինան երկա գալիս։ Մինչև գալ է, հա, հեսա ուգալով պտրի բիտիլն էլ նույնպես կպախեմ, կնկարեմ ուրեմն որոշ էլ դնել։ Այսպես շատ հեշտ ու արագ մաքրվում է։ Ահա, հաճախորդի ձեռքերը շատ է չորանում, կսեցինք կրեմ պարաֆին, խալոդնի պարաֆին այնքը, ուղակի շատ ընդիրն է, հաշվի առեք, եթե նման խնդի ունեք ոտքերի ձեռքերի և պատվիրեք, այս բիլիսից շատ լավն է։ Այսպես հիմա հավաքեմ սրանք և վերջ։ Սա էլ այսօրվա մյուս աշխատանքը, շատ գեղեցիկ եղունգներ ենք ստացել երկար։ Հիմա արդեն միանում եմ հաջորդ օրը, առավոտյան է իմ մոտ, վերջացրել ենք, այսպիսի նուրբ, գեղեցիկ, այսպես շատ բաց երկնագույն եղունգներ ենք ստացել, միշտ անում ես հաճախորդը կարճ և քառակուսի, ոչ մի արտառոց բան։ Այսպես, հիմա տեսնենք ինչ ենք անում, սպասենք մյուս հաճախորդներին։ Փակցնում եմ ուգալով պտրի բիտիլը, այստեղ։ Իրա ետևս կոչ կար և յուղազրկեցի ապակին և վերջ։ Սա էլ ասպես։ Հիմա լամպերս էլ կպոխեմ, տեսնում եք չէ, որ սպիտակ ու սևը, սպիտակը կբերեմ պիդիկյուրնի մոտ, սևը կկախեմ ենտեղ։ Հաճախորդս արդեն եկել է, այսպիսի եղունգներ կարծեմ նախորդ վլոգներում, եթե ուշադիր եք եղել, հենց ես եղունգները միասին ենք արել,
ստացանք այսպիսի նուրբ մանուշակագույն երանգ, մեկ մատը այսպես փոքրիկ ֆոլգաներ կան, այդքան էլ ցույց չի տալիս տեսախցիկը։ Աշխատեցի զուրամսի 28-ին, երեկել եմ ամբողջ օրն աշխատել, ուղղակի ժամանակ չեմ ունեցել նկարել, գույնը այսպիսի ունո ռաբեր բազա, ինքը ցույց է տալիս էստեղ կապույտ, բայց ինքը բաց մանուշակագույնը, եւ մի մատը այսպիսի խլոպիաներ խառնեցի բազայի հետ, հիմա նկարը կդնեմ, կտեսնեք առաջ եւ հետոն։ Հիմա սպասում եմ հաջորդ հաճախորդիս, լինելու է մանիկյուր պեդիկյուր պարաֆինատերապիայի հետ, ոտքերն ու ձեռքերը, ու տեսնենք ինչ ենք նկարել։ Հաջորդ հաճախորդիս էլ վերջացրեցի, այսպիսի գեղեցիկ ֆրենչ ենք ստացել ոսկեգույն փայլերով եւ այսպես վարդագույն ասնովայով։ Հաջորդը նույնպես ֆրենչ է, կլասիկ սովորական ֆրենչ, շատ գեղեցիկ եւ նուրբ է ստացվել։ Գրեք մեկնաբանություններում ձեր կարծիքները։ Այստեղ արդեն վերջ երեկո է, տեսեք այսպիսի եղանակ է, միանգամից փոխվեց, սկսեց ձյուն ու շատ առատ գալիս է, եւ ամբողջ հատակը արդեն գետինը սպիտակ է։ Տեսեք, տուն եմ գնում արդեն, ու այսպիսի եկել եմ շատ չորեր, գնում եմ արդեն ձյունը։ Եվ այսպես, երևի այսօր վերջին օրը կլինի բլոգ նկարելու, քանի որ էլի շատ երկար է լինելու, այսօր երկուշաբթի է և դա նշանակում է ես տանում, երկուշաբթիները չեմ աշխատում, նաև ուրբաթորները, դեռ ուրբաթորները չի ստացվում, աշխատում եմ, բայց երկուշաբթիները արդեն չեմ աշխատում, և առավոտ պատվիրեցի, քանի որ այսօր որոշել եմ, այդքան գործ չունեմ տուն անելու, ընդհանրապես չունեմ։ Որոշեցի նկարահանել տեսահոլովակ բաղադրատոմս, վերջապես երկու բաղադրատոմս եմ նկարելու, պատվիրեցի ինչ-որ պակասեր, շատ լավն է, սամակատով պատվիրում եմ, 15-20 րոպեի բերում են, պատվիրեցի, հենց նոր ստացա, պատվիրել եմ վանիլին, ասեմ, որ ես սամակատի վանիլինները շատ են անուշ բուրում և շատ մատչելի են։ Հետո կարակ, նույնպես սամակատի ֆիրմանա, չգիտեմ, առաջին անգամ եմ պատվիրել, արդյոք լավը կլինի թե ոչ, կտեսնենք խմորեղեններից, թթվասեր, կաթ, կակաո, մենակ գնում եմ սա, քանի որ դեռ ուրիշ չեմ գնել, ինչ որ գնել եմ չեմ հավանել համային որակով, մեկ էլ եթե կանդիտերսկի մագազին գնում եմ, այնտեղից կիլո եմ վերցնում, բայց քանի որ հիմա շատ ցուրտ է, դուրս անձրևը, իսկ ես ցանկություն չունեմ տնից դուրս գալու, ապա սա այդքան էլ լավ չի նկարում, կներեք, ոյ, ահա, ձու, ալյուր, շաքարավազուն եմ, մնացած բաղադրիչներն ունեմ, հիմա ինչ ենք անում, սկսում ենք տեսահոլովակ նկարել, որը ասեմ ձեզ, ասեմ ձեզ, այդքան էլ հեշտ չի, շատ ժամանակատար է, բայց դե ինչ արած կնկարենք հիմա, քան որ ազատ օր է, ոչ մի բան չունեմ անելու, կնկարեմ երկու տեսահոլովակ և կհավանեն իսկ ընտանեցիները, քան որ վաղուց չեմ թխել, ոչ մի բան ժամանակ չեմ ունեցել թխելու, իսկ թվում է կգնահատեն։ Դրա համար անցնենք գործի, ժամանակ չկորցնենք և սկսենք թխել։ Ընտիր թրշնիկատ եմ պատրաստել, ուղակի հիասքան չէ, բերանում հալվում է, կլինի տեսահոլովակա, անպայման կտեսնեք և շատ արագ ու հեշտ է պատրաստում։ Դե ինձ սիրելի բաժանորդներ, այսօր ուզում եմ ավարտել այսպիսի գեղեցիկ տեսարանի, տեսեք ինչ չքնաղ բնությունը և ինչքան լավ եղանակ։ Ավարտենք վլոգը այսօրվա, կսպասեմ ձեր արձագանքներին, ես էլ կփորձեմ ավելի շատ նկարահանել, հուսով եմ հավանում եք, հաջողություն, միշտ նոր հետաքրքիր հանդիպումներ։